սիրելի հետևորդ, կյանքը ոչ միայն ուրախություններով ալի, նաև անսպասելի ճակատագրի հարվածներով ալի։ Եվ այսպես իմ առաջին քննությունը դա այն օրն էր, երբ որ պետք է ուղարկավորենք իմ մորը։ Եվ դասախոսը ամենայն հարգանքով ասեց, ուղղակի խնդրում եմ իրան 5 րոպեով բերեք շենք, թող ներկաստանա ու գնա, մենք կնշանակենք, բայց ես քննությանը շատ լավ էի պատրաստվել, դոմս քաշեցի ու ստացա 4 առաջի անգամ պատմողական ԽՍՀՄ պատմություններ, նոր տարվա օրեր, հունվարի 2-ին մայրս ննջեց, հունվարի 4-ին մեր առաջի իմ կյանքի առաջի փորձությունը և առաջի քննությունն էր, ու ես ստացա 4, հաղթահարեցի նաև այդ իրավիճակը իմ կյանքում։